Armenyerzyan. Համեցեք։ Պարոն քաղաքապետ, ես երկու հարց ունեմ, բայց մինչև հարցս ուղղելը կոչ եմ անում, որ ամեն անգամ ստեղ լարումներ է, լարումներ եմ նկատում եւ նկատում եմ ընդդիմության նկատմամբ ինչ որ լարվածություն։ Ուրեմն ասեմ ձեզ, ընդդիմությունը նրա համար է, որ կարողանա սխալներն ասել, որովհետեւ ձեր իշխանության ավականները միգուցե շատ սխալներ չեն նկատում եւ չեն ասում։ Ինչի մասին է խոսքը։ Խի պետք է ամեն անգամ դուք մեզ հիշեցնեք, որ գիտեք ինչ կա։ Երևանցիները տեսնում են, թե դուք ինչով եք զբաղվում։ Ինչով եք զբաղվում, պարոն քաղաքապետ։ Էս ինչ խոսելա ոչ է եւ էս ինչ արտահայտելու ձև է։ Ես ճիշտն ասած 1 տարի լրել եմ, մշտապես մտածել եմ աշխատանքով զբաղվեմ ավել լավ, քան ստեղ խոսեմ, բայց ասում ձեզ, սա հարի չի նաեւ ձեզ, կնոջդ խոսալու այս բանաձևը համբասանքն է, չգիտեմ, սուտ է։ Միգուցե հրավիրեք ձեր մոտ, ասեք, գիտեք ինչ կա, համեցեք ներքև, միասին կնստենք, զրուցենք, հասկանանք, թե վեր ընկերն ինչ սխալ է արել կամ ի՞նչ տարբերություն, նա ձեր աշխատակիցն է, իսկ նա ձեր գործընկերը, չէ՞։ Այս ուրեմն կոչի տեսքով, ուրեմն բոլորիդ եմ ասում, ոչ թե հրամայում եմ, այլ ընդհանուր առմամբ կոչ եմ անում, այստեղ հանգստություն տիրի եւ աշխատանքային ոճի մեջ մտնենք, սա իմ կոչն է։